Նա միշտ խաղում էր հիմար կերպարներ, բայց իրականում աշխարհի ամենախելացի և ամենահարուստ դերասաններից մեկն է։ Քչերը գիտեն, որ Ռոուեն Աթքինսոնը ավարտել է Օքսֆորդի համալսարանը և ունի բացառիկ ինտելեկտ։ Համաշխարհային ճանաչում նա ստացավ՝ մարմնավորելով միստեր Բինին, լուռ հերոսին, որին սիրում են միլիոնավոր մարդիկ ամբողջ աշխարհում, սակայն նրա հարստությունն ու խելքը իսկապես զարմացնում են։ Ռոուեն Աթքինսոնը ստեղծեց մի ամբողջ կայսրություն, կուտակելով շուրջ 200 միլիոն դոլար կարողություն։ Թեև «Միստեր Բին» սերիալի ընդամենը 14 էպիզոդ է նկարահանվել, դա բավական եղավ, որպեսզի կերպարը դառնա մշակութային խորհրդանիշ և Աթքինսոնին բերի հսկայական համբավ։ Բացի դրանից, նա համարվում է ամենամեծ ավտոսիրահար հայտնիներից մեկը։ Նրա հավաքածուում կան հազվագյուտ և չափազանց թանկարժեք մեքենաներ։ Նրանց թվում է նաև McLaren F1-ը, որը նա երկու անգամ վթարել է, սակայն հետագայում վաճառել է գրեթե 12 միլիոն դոլարով։ Ասում են, Աթքինսոնի IQ-ն 178 է։ Դա ավելի բարձր է, քան շատ գիտնականներինը։ Նա կարող է էկրանին պարզամիտ թվալ, բայց իրականում հանճար է, որը լուռ կերպարի միջոցով ստեղծեց համաշխարհային լեգենդ։ Բաժանորդագրվիր մեր էջին ավելին իմանալու համար։ Նկարահանումներին մասնակցելու համար գրանցվեք մեր կայքում՝ 3w.individuum.am։